նախարարությունը ինչ քայլեր է իրականացնում, որպեսզի այս շրջափակումը բացվի եւ հումանիտար հնարավորություն ունենան Կովկասյան բազմաթիվ ինչպես տեսնում եք, ամենօրյա ռեժիմով Հարկոս նախարարությունը ներգրավված է խնդրի արձագանքի ուղղությամբ։ Մենք այժմ մեր առաջ խնդրի դրված ուրեմն միջազգային հանրության ներկայացուցիչների այցի միջոցով ցույց տալ իրադրությունը տեղում, որպեսզի իրենք զեկուցեն իրենց մայրաքաղաքներ եւ միջազգային կազմակերպությունների կենտրոնակայաններ Լաչինի միջանցքի փակ լինելու մասին, ավաստիանան իրենց սեփական աչքերով, որ միջանցքը լիովին փակ է, ցանկացած տեսակի հումանիտար շարժման համար։ Դա շատ կարևոր է այն առումով, որպեսի ցույց տանենք, որ Ադրբեջանի մեղադրանքները, Ադրբեջանի ուրեմն հայտարարությունները, որ միջանցքը բաց է, գեղձիկ են, որպեսի ցույց տանենք, որ Ադրբեջանը չի կատարում իր իրավական ուժ ունեցող պարտավորությունները, որոնք սահմանված են միջազգային հումանիտար իրավունքով եւ արդարադատության միջազգային դատարանի հայտնի որոշումներով փետրվարի 22-ի եւ հուլիսի 6-ին։ Դա է մեր խնդիրը եւ ինչպես տեսնում եք այսօր մենք կազմակերպել ենք ՄԱԿ-ի գրասենյակի եւ Հայաստանում հավատարմողներից ՄԱԿ-ի գործակալությունների ղեկավարության այցը այստեղ ավաստիանալու իրենց սեփական աչքերով, որ Ադրբեջանը լիակատար կերպով մցրել է Լեռնային Ղարաբաղի շրջափակում դրանից բխող բոլոր հումանիտար հետևանքներով, որին մենք ականատես ենք այսօր։ Դուք լսեցիք ՄԱԿ-ի մշտական համակարգողի համակարգող պաշտոնակատարի ելույթը, որով ինքը ուղում արեց գլխավոր քարտուղարի հայտարարությանը, երեք հնչեցված հայտարարությանը, եւ մենք մեծ ակնկալիքներ ունենք, որ միջազգային հանրության ճնշումը Ադրբեջանի վրա հնարավորություն կտա վերաբացելու միջանցքը, թույլ տալու ձեր հետևում գտնվող հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ, որին իհարկե կհետևեն այդ բեռները, եւ այդ առումով մենք ունենք դրական զարգացումներ, բազմաթիվ հայտարարություններ են արդեն հնչել Եվրամիության, Եվրախորհրդի, հիմա արդեն ՄԱԿ-ի գործընկեր երկրների կողմից, հարցը լայնորեն լուսաբանվում է միջազգային զլմ-ներով, մի շարք միջազգային իրավապաշտպան կազմակերպություններ են հանդես եկել հայտարարություններով, եւ մենք շարունակում ենք աշխատանքները ուժեղացնելու այս ճնշումը, միջազգային հանրության ճնշումը Ադրբեջանի վրա հասնելու համար մեր նպատակին, որը բացառապես հումանիտար է։ Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես նպատակ ունի ապահովելու հումանիտար մուտքը միջազգային հանրության համար եւ հենց հայկական հումանիտար բեռների համար, դրա կենսական կարիք ունեցող Լեռնային Ղարաբաղի քաղաքականության համար։ Մենք այն նպատակ այստեղ չենք հետապնդում եւ դա եւս ամրացնում է մեր դիրքերը ուրեմն բանակցություններում, քանի որ ինչպես նաեւ միջազգային գործընկերները հնարավորություն ունեցան հավաստիանալու, որևէ խոսք չկա որևէ սադրանքի մասին, ինչպես ադրբեջանական կողմը նշում էր, հենց ի սկզբանե, որ այս հայկական կողմը սադրանք է պատրաստում, սա ամենը ուրեմն նպատակ է հետապնդում քաղաքականացնելու իրավիճակը, որևէ նման խնդիր չկա, հումանիտար բեռները կանգնեցված են անվտանգ հեռավորության վրա, հայկական կողմը պատշաճ կերպով տեղեկացրել է ուրեմն իր խնդրանքի մասին Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերին եւ դրանց միջոցով ադրբեջանական կողմին, նախապես մինչեւ բեռները այստեղ հասնելը, եւ այն հանգամանքը, որ բեռները արդեն մեկ շաբաթ ավելին է գտնվում են այստեղ եւ հնարավորություն չի եղել տեղափոխել դրանք, ի ցույց է դնում Ադրբեջանի ապակառուցողական կեցվածքը եւ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդին էթնիկ զտման ենթարկելու այդ ցեղասպանային քաղաքականություն։ Շնորհակալություն, պարոն Կնեզյան, վերջում ձեր պաշտոններն ասեք ԱԳՆ-ին։ ԱԳՆ-ի բազմակողմ քաղաքականության եւ զարգացման համագործակցության վարչության պետի պարոն Կնեզյանի շնորհակալություն։ Արդյոք քննարկվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հարցը։ Ուրեմն
Lusademin, այսօր, ամսի 3-ին, Lusademin, տեղի ունենալու բանկի անվտանգության խորհրդի բաց քննարկում, որը կազմակերպված է անվտանգության խորհրդի ամերիկյան նախագահության կողմից. Բաց քննարկման թեման է ակամարտային իրավիճակներում պարենային անվտանգության ապահովումը և սովի բացառումը. Իհարկե թեման լիովին արդիական է մեր իրավիճակի համար, և հայկական կողմը բարձր մակարդակով հանդես է գալու ելույթով անվտանգության խորհրդում ներկայացնելով ստեղծված իրավիճակը։ Կարո՞ղ եք մանրամասնացելով այն ելույթ ունենալու մեր ներկայացուցիչը։ Այո, ելույթ ունենալու Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ պարոն Վահե Գևորգյանը։ Իսկ եթե Բաքու շարունակի փակ ճանապարհը ո՞ր է լինելու Հայաստանի երկրորդ հայ բերների հետ կապված։ Արդյոք խնդրել չեք կրկնում։ Հաջորդ քայլը ո՞րն է լինելու բերների հետ կապված Հայաստանը։ Մենք ուրեմն օգտագործելու ենք ասանելի ամբողջ կորցիքակազմը բոլոր միջազգային ազգերում, լինի դա արդարադատության միջազգային դատարանը, լինի դա Եվրախորհուրդը, լինի հենց առաջերդի ՄԱԿ-ը, ամբողջ կորցիքակազմը, որը մեր տրամադրության տակ է որպես ինքնիշխան պետության, մենք օգտագործելու ենք ապահովելու համար Լաչինի միջազգի վերաբացումը։ Նման գործիքները շատ են, մենք հետևական կերպով դրանք օգտագործում ենք, գործի ենք դնում ըստ անհրաժեշտության, և նպատակն է ուժեղացնելու, ահագնացնելու միջազգային ճնշումը Ադրբեջանի վրա, և արդեն դա տեղի ունենում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։